Եվ այսպես հերթական աջակցությունը դիակոնիա բարեգործական հիմնադրամից հանդիպումը ավարտվել է հերթական հուշագրի ստորագրմամբ, պատվավոր հյուրերին ընդունել է լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մանրամասնում է Անահիտ Կարապետյանը։ Նպաստելով բնակության սոցիալ-հոգեբանական վիճակի բարելավմանը եւ բարեկեցության ապահովման նպատակով Դիակոնիա հիմնադրամը Լոռու մարզպետանի հետ համագործակցությամբ շարունակում է բազմաթիվ բարեկորցական ծրագրեր իրականացնել մարզում։ Հիմնադրամը Վանաձորի թիվ 1 հատուկ դպրոցում երեխաների շրջանում աշխատանքային թերապիայի նպատակով միանգամից 3 ծրագիր է իրականացնում։ Կառուցվում է ջերմոցային տնտեսություն, որտեղ դպրոցականները դասերից ազատ ժամերին տարբեր ջերմոցային մշակաբույսեր աճեցնելու հնարավորություն կունենան։ Դրանք օգտագործվում դպրոցի խոհանոցում։ Ջերմոցի շահագործման կհանձնվի շուրջ 1 ամսից։ Դպրոցի համար վերանորոգվել է նաև հուշակեղենի պատրաստման սենյակ, որտեղ աշակերտները հուշակեղեն են պատրաստում, սովորում տորթերի ձևավորման հմտություններ։ Վերանորոգվել եւ մարզասարքերով է հագեցվել եւս 1 դասասենյակ, այստեղ էլ երեխաները մարզվելու հնարավորություն են ստացել։ Հյուրերը Լոռու մարզպետանի ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանի եւ դպրոցի տնօրեն Սասուն Հարությունյանի ուղեկցությամբ շրջեցին վերը նշված տարածքներով։ Տնօրեն իր երախտագիտությունը հայտնեց հիմնադրամի ներկայացուցիչներին մեծ աջակցության համար։ Դիակոնիա հիմնադրամի ներկայացուցիչները հաջորդիվ եղան Ալավերդո պշկական կենտրոնում։ Այստեղ հյուրերին դիմավորեցին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մարզպետանի առողջապահության եւ ցուցական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, կենտրոնի տնօրեն Ստեփան Մոստինյանը։ 7.900.000 դրամ Դիակոնիա հիմնադրամի ֆինանսական ներդրումով հիմնանորոգվել է տուբերկուլյոզի դեմ պայքարի կաբինետը, որը կհագեցվի պշկական կենտրոնի ջանքերով եւ գծարայի քաղաքի, ինչպես նաեւ հարագից գյուղերի ազգաբնակչությանը։ Նախկինում գտնվում էր շատ անմխիթար վիճակում, սանիտարահիգենիկ նորմատիվներ ընդհանրապես չէին գործում։ Այդ կաբինետում բուժումը այսուհետ կիրականացվի բուժման որակ ավելի կբարձրանա, բուժազնակազմը կաշխատի նորմատիվներին համապատասխան հիմնանորոգված կառուցում, որը կրկնում է, որ լիովին իրականացրեց Դիակոնիա բարեգործական ընկերությունը։ Մարզպետ Նիդիախտագիտությունը հայտնեց հիմնադրամի ներկայացուցիչներին մարզում սոցիալական բազմաբովանդակ ծրագրերի իրականացման համար, կարևորելով մարզի բնակության բարեկեցության ապահովման ուղղված նրանց ճանկերը։ 2015 թվականին Դիակոնիա բարեգործական կազմակերպությունը մեր մարզում շուրջ 100 միլիոն դրամի ներդրումային ծրագիր է իրականացնել։ Ինչպես տեսնում եք, այսօր կնքեցինք համատեղ հուշագիր, որը խոսում է նաև 2016-17 թվականների ներդրումային ծրագրերի մասին, եւ ես համոզված եմ, որ Դիակոնիայի հետ մեր համագործակցությունը ամենաբարձր մակարդակի վրա է դրված, եւ դեռ մենք շատ ծրագրեր համատեղ կիրականացնենք։ Արթուր Նալբանդյանն ու հիմնադրամի տնօրենը համագործակցության հուշագիր ստորագրեցին ի նպաստ առաջիկա 2 տարիներին առավել բազմաբովանդակ ծրագրեր իրականացնելին։ Սա էլ կրկին ուղղված է հիվանդներին, առողջապահական ոլորտի բարձր մակարդակ ունենալու համար, այսինքն հիվանդության վաղաժամ հայտնաբերումը բերում է հիվանդությունների կանխարգելման։ Նրանք եղան նաև Սանահինի բժշկական ամբուլատորիայում, որի տարածքն ամբողջությամբ հիմնանորոգվել է դարձյալ հիմնադրամի աջակցությամբ։ Այդ նպատակի համար հատկացվել է շուրջ 8 միլիոն դրամ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Վանաձոր, Ալավերդի։ Մի շարք բժշկական հաստատություններ Լոռու մարզում կոպտիմալացվեն, տեղեկացնում են Լոռու մարզպետարանից։ Առավել մանրամասն տեսանյութում։ Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան 60 տարվա պատմություն ունի, 16000 բնակություն սպասարկող համաբուժարանը դեռ 2015-ից մարտից կանգնած էր հնարավոր օպտիմալացման խնդրի առջև։ Տնօրենը սեփական դիմումի համաձայն ազատվել էր աշխատանքից, նոր մրցույթ այդպես էլ չհայտարարվեց, քանի որ բժշկական հաստատությունը գնալու էր օպտիմալացման։ Այս մասին դեռ 1 տարի առաջ էլ պարզաբանումներ տրվեց Լոռու մարզպետանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանի կողմից։ Լոռու մարզպետանի հերթական աշխատանքային խորհրդակցության ժամանակ Լամբարյանը
տեղեկացրեց։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նախատեսվում է Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան միավորել Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկային, իսկ Կուրթանի, Ագարակի, Գյուլագարակի, Գարգարի առողջության առաջնային պահպանման կենտրոնները միավորել Ստեփանավարին բժշկական կենտրոնին։ Ըստ հիմնավորման բուժօգնության օպտիմալացման արդյունքում խնայված ֆինանսական միջոցները կուղվեն բժշկական կազմակերպությունների զարգացմանը։ Նշված առողջապահական հիմնարկները շարունակելու են գործել նույն տարածքներում և մատուցելու են նույն ծառայությունները։ Պարզապես կփոփոխվի իրավաբանական անձի կարգավիճակը։ Կառավարության 2016 թվականի մարտի 24-ի համար 285 են որոշմամբ նախատեսված է, որպեսզի միավորման կարգով Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան միավորվի Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկային։ Նախագիծը ներկայացվել է Լոռու մարզպետարանի կողմից, այսինքն առողջապահության վարչության կողմից է ներկայացվել։ Նպատակը բժշկական սպասարկման որակի բարձրացումը և ֆինանսական հոսքերի արվելի կառավարելի դարձնելն է։ Լամբարյանը հավելում է, տվյալ պահին գործող 4 պոլիկլինիկայում չկան նեղ մասնագետներ, չկան ռենտգեն սարքավորումներ և ոչ միայն։ Լամբարյանը թվում է բացակա պայմանները։ Չկա ֆլուորոգրաֆիա, լաբորատոր համակարգը շթերի հագեցվածություն ունի, այս բոլոր ծառայությունները ազգաբնակցությանը լրացնելու համար պոլիկլինիկան իրականացնում է պայմանագրային սկզբունքով և հիմնականում թիվ 1 պոլիկլինիկայի հետ։ Տարեկան միլիոնավոր գումարներ է փոխանցվում թիվ 1 պոլիկլինիկային 4 պոլիկլինիկայի կողմից, որպեսզի ապահովվի տվյալ բաց ծառայությունների, այսինքն իր մոտ չեղած ծառայությունների փոխհատուցումը, որ իրականացվում է 4 պոլիկլինիկայի ազգաբնակության համար թիվ 1 պոլիկլինիկայում։ Իսկ նման պարագայում առանձին իրավաբանական անձ որպես պոլիկլինիկա ունենալը նպատակահարմար չէ, ասում է վարչության պետը։ Պարզաբանում, որ հաշվի առնվում այն, որ առանձին իրավաբանական անձը իրականացնում է զգալի ադմինիստրատիվ ծախսեր։ Տվյալ գումարների տնտեսումը կազմի մոտավորապես 8-9 միլիոն դրամ տարեկան կտրվածքով, իսկ սպասարկման առումով օրը 24 ժամ առանց ուղեկերման, առանց ֆինանսական հոսքերի ուղղման տարբեր հիմնարկներ թիվ 1 պոլիկլինիկայի վիճակի է սպասարկել, այդ նաև իր 4 պոլիկլինիկայի սպասարկման տարածքում գտնվող ազգաբնակությանը։ Որտեղ կգործի Վանաձորի 4-րդ պոլիկլինիկան, մարզի առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուն ասում է, շենքային պայմանների ու հասցեի փոփոխություն չի լինի։ Կրճատումներ չեն արվելու, հիմնական աշխատողները, մասնագիտական աշխատողները ուրեմն մնալու են իրենց տեղում և իրենց աշխատանքում, կրճատվելու է միայն ադմինիստրացիան և համատեղող աշխատողները։ Կառավարության որոշումն արդեն ուժի մեջ է մտել, մոտորես համապատասխան աշխատանքները կսկսվեն և վերջնական արդյունքը պարզ կլինի հունիսի կեսին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։